Ինչպես կգնահատեք Գեղարքունիքի և Սյունիքի մարզում ստեղծված իրավիճակը արդեն շուրջ 8 օր է ադրբեջանցի զինվորականները ներխուժել են Հայաստանի սուվերեն տարածք և դուրս չեն գալիս։ Այս դեպքում նախ Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարության քայլերը համահունչ համարում եք ստեղծված իրավիճակում։ Հայաստանի Հանրապետության իշխանության քայլերը համահունչ չէին մինչև ստեղծված իրավիճակը, եթե համահունչ լինեին, ապա այս իրավիճակը չէր ստեղծվի, իսկ այս պահին գիտեմ, որ բանակցություններ են վարում, փորձում են ելքեր գտնել, որ ավելի է բարդանում եւ այլն։ Ես շատ տեղեկացված չեմ, թե ինչ քայլեր են անում եւ հենվելով միայն պաշտոնական տեղեկությունների վրա, գիտեմ, որ բանակցային գործընթացը դեռ շարունակվում է։ Ադրբեջանը բավականին ագրեսիվ է տրամադրված, անգամ երեկ գիտեք Գեղարքունիքի մարզի միջադեպերի մասին եւ կարծես թե որևէ այս պահին դրական արդյունք մեր շահերից բխող չկա։ Տիկին Օսիպյան, ձեզ համար հասկանալի է ինչու հայկական կողմը թողեց, որպեսզի հակառակորդը նախ այդքան առաջ գա, որպեսզի հիմա էլ փորձեն բանակցությունների միջոցով նրանց ելմատիլքեր ուղարկել։ Գիտեք, հարց եք տալիս, որը յուրաքանչյուր տրամաբանող մարդու համար չի կարող լինել ընդունելի։ Ինչպես կարող եմ հասկանալ այն քայլը, որ կարող է սահմանը թողնել մերկ, դուռը բաց թողնել եւ ասել եկեք ստեղ հասեք եւ հետո էլ կանգնել խնդրել, որ գնան։ Այդ ուղղակի նշանակում է ես չեմ հասկանում, կամ միտումնավոր է սա արվում դիտավորությամբ, կամ հերթական անփութությունն է, կամ շատ բարձր կարծիք ունենալը իրենց հարևան պետության ներկայացուցիչների եւ գործընկերների հետ, ես չգիտեմ ինչն է պատճառը, բայց որ անհասկանալի եւ անընդունելի պատճառը դա փաստ է։ Մեկ անգամ երբ որ սխալվում են, դա կարելի է համարել անփութություն, երկու անգամը կարելի է համարել հերթական անփութությունը, բայց սա պարբերաբար է։ Սա պարբերաբար է։ Ու դրա համար չես կարող ասել սա դիտավորություն է, թե հանցավոր անգործություն, թե պարզապես անկարողություն։ Մի շարք գնահատականներ կարող ես տաս, բայց լավ կլինի հենց իրենք գնահատեն, թերևս իրենք չեն ընդունում իրենց մեղքը եւ միայն մանիպուլյացիաները, որ անում են։ Ազգային ժողովի նիստերի ընթացքում, երբ պատգամավորները, այդքում նաև դուք բարձրաձայնում եք սահմանին առկա իրավիճակի մասին, Նիկոլ Փաշինյանն ասում է, որ աշխատանք տարվում է, սակայն դուք դա չեք տեսնում։ Սակայն այս իրադարձությունները վերջին զարգացումները ցույց տվեց, ու նաև անվտանգության խորհրդի քարտուղարներ հայտարարեց, որ սահմանային կահավորումը չէին հասցրել կատարել։ Ըստ էության սահմանները կահավորված չէին։ Երբ մի շաբաթ առաջ խնդիրը տեղեկացրեցինք, հակադարձեցին այնպես, որ մենք մեղավոր ենք եւ կոորդինատներ ենք տալիս։ Մեկ շաբաթը չանցավ եւ տեսանք, թե ինչպիսի արդյունք ունեցանք։ Այն պարագայում, երբ որ իշխանությունը շարունակում է թերագնահատել իր թշնամուն, այն պարագայում, երբ որ իշխանությունը շարունակում է անտեսել թե ինչպիսի պետության հետ գործ ունի, մենք ունենալու ենք այս խնդիրը։ 21-րդ դար 44 օրյա պատերազմ, տեսակ պատերազմի, որը ամբողջ աշխարհում դեռ չի կրկնվել, օգտագործվել է հնարավոր բոլոր նորարարական տեխնոլոգիաները եւ այսօր արդյոք դրանք կարիք ունեն, որ падգամավորը պետք է ասի սահմանը ինչպիսի վիճակում է։ Դա նշանակում է, որ մեր կառավարությունը դեռ 80-ականների չէ, այն շատ հին ժամանակների տեխնոլոգիաներով է ռազմագիտությունը պատկերացնում։ Սա շատ լուրջ խնդիր է եւ փաստացի դուրս է գալիս, որ մենք փորձում ենք կոծկել եւ ոչինչ չենք անում։ Ամենասարսափելին այն է, որ վերջին ժամանակներում արդեն կառավարության դիրքորոշումից եւ ակեղծ ինչ որ փաստաթղթեր հրապարակելուց թե այսքան գործեր են կարել, այնքան գործեր են կարել, դրանից հետո նաեւ սկսել եմ ես խոսել եւ հետաքրքիր ուշագրավ է, որ այսօր պարզել եմ, որ վերջապես արդեն օրեր շարունակ իմ խոսելու եւ ներկայացնելու արդյունքում վերջապես գլխավոր շտաբի թիկունքը գնացել է, որպեսզի գնահատի, թե ինչի կարիքներ կան մարզերում, սահմանային հատվածներում, որ ներկայացնի, տրվի եւ այլն եւ այլն։ Եվ շատ ուրախ եմ, որ գոնե 7 ամիս հետո, պատերազմից հետո այս հոգացությունը ցուցաբերեցին եւ գնացին, որպեսզի տեսնեն, թե արդեն
բավականին լուրջ վիրավիճակում հայտնված զինվորի կարիքը առաջնահերթ որն է, ինչպիսի խնդիրներ կան, որոնք պետք է լուծվեն, եւ եթե կարող են լուծեն, եթե չէ գոնե մնացածը մենք անհատները ստուծենք։ Իսկ այս իրավիճակում հապկին դիմելու ճիշտ քայլ համարում եք տարբեր կարծիքներ են հնչում, մի մասը նշում են, որ պետք է Հայաստանը իր ուժերով փորձել նախ իր սահմանները պաշտպանել, մի մասը նշում են, որ ճիշտ է ամեն դեպքում Ռուսաստանին հապկին դիմելը։ Գիտեք, եղածից հետո պետք է հնարավոր բոլոր քայլերն անել։ Եղածից հետո, բայց չպիտի լիներ սա։ Սրա արդեն որ եկե հասել ենք այն վիճակին, որ ադրբեջանցին մտնում է հովիվին է ծեծում, ստիպում է իր տնից կոպիտ ասած դուրս գա, իր տարածքից դուրս գա, այս պարագայում արդեն հնարավոր ամեն ինչ պետք է անես, որ կարողանաս քո սուվերեն տարածքը պահես, քո բնակչի անվտանգությունը պահես, անվտանգությունը ստեղծես, բայց չպիտի լիներ այս պահը։ Ինչու հապկին, եթե քո զինվորը կանգնած է սահմանին, ինչու հապկին, եթե քո պաշտպանության բանակն ու պաշտպանության գլխավոր շտաբն ու պաշտպանության նախարարությունը ստանում են հսկայական գումարներ այդ հարցերը կարգավորելու համար։ Երբ որ քո անվտանգության խորհրդի քարտուղարը միայն երևում է այն որ անհասկանալի ինտերվյուներ տալուց իր գործառույթներն ու գործունեությունը մենք այդպես է չենք հասկանում պետության վրա կոպիտ ասած բեռ է սա այս կառույցը։ Դա գոնե վերահսկողություն չսահմանվի, թե սահմանում մեր սահմաններն ամբողջությամբ պահված է, թե ոչ։ Ինչու պիտի սահմանը գա հասնի այդտեղ, նոր ելնեն դիմացը կանգնեն, չէ, իրեն չպիտի թողնեին անգամ։ Սահմանին մոտիկ կար, ուր մնաց թե սահմանը ներխուժեր։ Հիմա փորձեք որևէ մեկը ադրբեջանական սահմանը անցեք, տեսեք ինչ կանեին։ Եթե իրանք զգոն լինեին, տեղում լինեին եւ որևէ մեկը փորձեր առաջ գար, երկու հատ կրակոցով հետ կգնային։ Ամլացել է ամեն ինչ։ Բանակին դարձրել են բացարձակ չգործող մի կառույց։ Զինվորը չգիտի կրակի կդատվի, թե չկրակի կդատվի, ինչ կլինի իր հետ։ Սա անհասկանալի իրավիճակի արդյունքներ են, անհասկանալի։ Իսկ այսքանից հետո արդեն հապկին էլ պետք է դիմեն, Ռուսաստանն էլ պետք է դիմեն, բոլոր այն առաջարկողներն ու ճանապարհները, որոնք կան, պետք է դիմեն։ Այդքան Հոսեփյան նաև հապկից արձագանք եղել Ռուսաստանը մասնավորապես առաջարկել է սահմանազատման, այսպես ասած, հարցով ստեղծել հայ-ադրբեջանական համատեղ հանձնաժողով, որպեսզի որը իրականացնի այդ սահմանազատման աշխատանք հաշվի առնելով, որ դա բավական երկարատև գործընթաց է, մինչև այս ամենը լինի այս ընթացակարգ, այսպես կայանը, ուր կհասնենք ինչ։ Ռուսաստանը ինչպես միշտ գործում է իր ձևաչափի մեջ։ Այո, սահմանազատման աշխատանքները պետք է սկսվի այն ժամանակից, երբ իրենք հասնեն կրկին իրենց դիրքերը, գնան, վերադառնան իրենց տարածքը։ Մինչև չեն հասել իրենց տարածքը, որովհետև սահմանազատում սկսելը ամենասխալ քայլն է։ Երկրորդը այլևս կորցրել են այն վստահությունը, թե ինչպիսի սահմանազատում պետք է լինի։ Մասնավորապես, որ քննարկում է հազարավոր քարտեզներ եւ օրական ադրբեջանցիների ձեռքը հայտնվում է ինչ-որ քարտեզներ, ընդ որում գիտեք, բոլոր քարտեզների կնքահայրը ռուսներն են եղել մեր ժամանակներում եւ որևէ մեկը հայանպաստ քարտեզներ չեն եղել։ Եվ ես չգիտեմ որքանով է պետք որ վստահենք այլևս, մասնավորապես Լավրովին։ Այդքան Հոսեփյան, իսկ այս իրավիճակում ընտրությունների անցկացումը ինչպես է գնահատում։ Անկեղծ ասած, ընտրությունների անցկացումը պետք է, իհարկե ոչ այս իրավիճակում, երբ որ կայունացավ ամեն ինչ, եւ հնարավոր այսպես այդ ճամպրուկային իրավիճակից զերծ իշխանության կառավարության ստեղծում է պետք։ Այս բան բոլորը ԺՊ-ներ են, որ ամեն մեկը չգիտի վաղը իր հետ ինչ է լինելու եւ անհասկանալի իրավիճակ է։ Դրա համար որ շուտ պետք է ու անհրաժեշտ է որ ընտրություններ լինեն եւ կառավարությունը ձևավորվի, հստակ խորհրդարան լինի իր օրակարգով, իր գործունեությամբ, սակայն երբ որ դուրս եմ գալիս մարզեր բնակիչների հետ եմ տեսնում կամ խնդիրներին ծանոթանալու, հասկանում եմ, որ մենք որևէ լավ տեղ չենք գնալու։
Մենք բավականին տխուր, բավականին ծանր վիճակում ենք երկրում, արժեհամակարգային խնդրով առաջին հերթին, իսկ դա գործի մեծ մասն է։ Իսկ դա պարտության ամենաառաջին մասն է։ Մենք լրիվ արժեքների դաշտում պարտություն ենք կրում եւ այս պարագայում ինչ ընտրություն էլ լինի, անիմաստ գումարի ծախս է, որովհետեւ ընտրությունը չի լինելու արդար գիտակցված Էական չի, ես չեմ խոսում անձի մասին, թե ում պիտի ընտրեն։ Ես ասում եմ գիտակցված ընտրության մասին, երբ որ մարդը գիտի ինչի է ընտրում, գիտի այդ անձին ում որ ընտրում է ինչ հնարավորություններ եւ ինչ թերացումներ ունի եւ ինչ կարող է ունենալ, բայց միևնույն ժամանակ հասկանալով ուղղակի գնում ընտրում է, ասում է որ գիտեմ որ էս է, բայց ես պատրաստ եմ դրան, լինելու այդ իշխանության այսպես ստեղծած կառավարության ենթակայության քաղաքացի Հա, այդ հասկանալի է, բայց երբ որ ընտրում են, որովհետև անկապ, հա, առանց վերլուծությունների, որովհետև Նիկոլն է, որովհետև Ռոբերտ Քոչարյանն է, որովհետև Սերժ Սարգսյանն է, որովհետև չգիտեմ ով է։ Միայն անձեր են ընտրում գործողություններ, բոլորի գործողությունները տեսել ենք, ինչպիսի ընտրության մասին ենք մենք խոսելու։ Մենք պատրաստ ենք արդյոք յուրաքանչյուրի եղածը արդեն իրար կողք դնելով։ Մենք պատրաստ ենք նորից ապրելու այսպիսի տնտեսության մեջ մենք պատրաստ ենք այնպիսի, թե ոչ։ Եթե ոչ, ապա ոչ, եթե այո, ապա կունենանք այն ինչ կունենանք հունիսի 20-ին։ Ես չեմ կարծում, թե իհարկե այս պահին կարող ենք հստակ ասել, թե հունիսի 20-ին ընտրությունները կլինեն, թե չէ, ելնելով սահմանի լարվածությունից այնուամենայնիվ առաջնահերթությունը ցանկացած պարագայում սահմանի կայունությունն է, մնացած հարցերը բոլորի երկրորդային են։ Իսկ ընտրություններից հետո այս իշխանության կրկին այսպես ասած վերընտրվելու դեպքում, հա, ինչպես եք կարծում կկարողանա արդյոք այս ճգնաժամային իրավիճակը այս իշխանությունը աղթարել, թե ավելի այդ ամենը կխորանա ու նոր այսպես ընդգրկնել։ Ի տարբերություն մյուս իշխանությունների, անգամ 90-ական թվականների իշխանությունների, այս իշխանությունները ունեցել են համաժողովրդական վստահություն, համաժողովրդական, որևէ խնդիր որպես այդպիսին, այս իշխանությունը չի ունեցել հաջողելու համար, այս իշխանությունը չի հաջողել զուտ իր կարողություններից ելնելով և իր նպատակներից ելնելով և որևէ խոչընդոտ որպես այդպիսին չի եղել ոչ մի անգամ, ոչ մարտի մեկի դեպքով է եկել, ոչ չգիտես ինչեր է եղել, ոչ մի բան չի եղել, այսինքն ինքը եկել է սիրով բոլորի ուղեկցությամբ եկել հասել է իշխանության։ Պետք է ընդհանրեն այդ սերն ու հոգատարությունը պահեր, տեր կանգներ այն ժողովրդին, որ իրեն նվիրել է այդ իշխանությունը եւ ցավ եմ ապրում, որ հիմա ասում են մենք եկանք հեղափոխություն արեցինք, հեղափոխություն արել ենք յուրաքանչյուրս եւ առավելագույնը ժողովուրդը, որովհետեւ այդ ժողովուրդը հրճակեց վարչապետ, այդ ժողովուրդը հրճակեց կառավարություն, տվեց վստահություն, անսահման վստահություն եւ առաջին անգամ պատմության մեջ այդ մեծ տարբերությամբ ընտրություն տեղ ունեցավ, տոկոսային տարբերությամբ եւ սա ուղղակի այն վստահությունն էր, որը պետք է օգտագործվեր եւ ամեն օր գնալ ժողովրդի բարեկեցության, անվտանգության հարցերի մի շատ հարցերի լուծման։ Բայց փաստացի մսխվեց այս վստահությունը եւ ոչ մի բան չեղավ։ Նաև փորձագետները հենց մատնանշում էին, որ սահմանային առաջի ճգնաժամը հենց նրա հետևանքով է, որ բազմիցս կրկնել են պարտված ղեկավարությունը չի կարող հաղթահարել հետպատերազմյան խնդիրները, ճգնաժամերին չեք կարծում, սա նաև դրա հետևանք չէ, որ հակառակորդը ըստ էության չի պատրաստվում բանակցել, հաշվի չի նստում Հայաստանի ղեկավարության հետ եւ այն փոխարեն ստացվում է, որ Ռուսաստանն է բանակցում։ Ես գտնում եմ, որ այստեղ ոչ թե պարտվածության խնդիրն է, այլ առհասարակ հաջողակ լինելու կամ կարողունակ լինելու խնդիրն է։ Եթե մենք ունենայինք ստեղծված կարողունակ իշխանություն, մենք կհաջողենք ամեն ինչում։ Մենք կհաջողենք։ Պարտությունը դեռ խարանը չի էս ամեն ինչի։ Պարտությունից պատվով դուրս գալն է, որ առաքելություն է, որը չի դրված։
Մենք դեռ մտել ենք պարտության, չգիտեմ ինչի մեջ, հիմա էլ կեղծ օրակարգեր ենք բերում, լսելով որ գիտես, մենք պարտված չենք, մեր բանակը պարտված չի, մի քանի անգամ այդպես ասեցին, այո, բանակը պարտված չի, զինվորը, հայ զինվորը պարտված չի, որովհետև իր կյանքի գնով գնացել է անմահության ու գիտակցված անմահության, ինքը չի կարող պարտված լինել, դա մեծ արժե համակարգ է եւ որի մասին չի էլ կարելի թույլ տալ որ խոսեն, բայց այսօր ասում են մենք չենք պարտվել, գնացեք տեսեք Ադրբեջանի վիճակը եւ այլն եւ այլն, որքան շուտ մենք ընդունենք թե մենք ինչ կարգավիճակում ենք, այնքան շուտ մենք մեր ողնաշարը կշտկենք, ամոթ չի պարտվելը, ամոթ էր թե ինչպես մենք տարանք այդ պարտությանը Արդյոք մենք կպարտվենք, եթե մենք պատրաստվենք, արդյոք մենք կպարտվենք, եթե մենք գիտակցենք, որ մենք պատերազմը երբեք չենք դադարել, արդյոք մենք կունենայինք այսօրը, սրանք են հարցեր, պարտությունը ստեղ է, ամենասարսափելին մեղքի չընդունումն է, երբ որ մեղադրում են յուրաքանչյուրին, բայց սեփական մեղքը չեն ընդունում, բայց սա խնդիր է, պիտի ընդունեն իրենց մեղք, այո, պիտի պատժվեն նաև այդ մեղսագործության համար, որովհետև եթե պատշաճ չես պատրաստվել, ապա դու չես կարող եւ քեզ վերաբերվում է ուզես թե չուզես քո հակառակորդը քո թշնամին հենց այդ անկարողունակի նման եւ ինքը կարող է քեզ խաբել հերթական անգամ մենք ինչ էինք վստահում ենք 44 օրվա պատերազմում 3 անգամ խաբեց ընդ որում գերտերություններին իսկ ինչ էինք կարծում այս անգամ չպիտի խաբեր հետ գնաց մի կիլոմետր հետ գնաց 3 կիլոմետր իհարկե ոչ ավելին առաջ եկավ նորից Վերջերս հարցազրույցներից մեկում մի միտք եք արտահայտել, որ այս պատերազմը, այսպես ասած, Հայաստանը կանգնել էր, այսպես ասած, բանակցային փուլում այն կետում, որ տարածքները պետք է հանձնվեն եւ այս պատերազմը հենց դրա համար եղավ, որպեսզի տարածքները հանձնվեն եւ ոչ ոք չմեղադրի, որ անոնցքովի տարածքներ հանձնեցին, դուք եք նշել ինչից եկավ այս դրամը։ Տեսեք 2016 թվականին մենք պատերազմեցինք եւ կորցրեցինք 800 հեկտար տարածք։ Իհարկե, ես կարևորում եմ այդ տարածքները, որովհետեւ երկուսն է բարձունքներ էին, որոնք որ այն խոցելի կետերը եղան Արցախյան այս վերջին պատերազմում, որ մենք ունեցանք։ Դրանից հետո 2017 թվականին տեղի ունեցավ ընտրություններ խորհրդարանական, որտեղ ՀԱԿ կուսակցությունը հանդես եկավ խաղաղություն տարածքների դիմաց կարգախոսով շատ լավ հասկանալով հանդերձ, որ այդ թելը այնքան է բարակ է, որ պետք է մի օր կտրվի եւ ցանկալի է խաղաղ ճանապարհով, դիվանագիտական ճանապարհով այդ հարցը կարգավորել եւ տարածքներն ուղղակի տալ եւ անցնել առաջ, այսպես ասած։ Մենք ոչ մեկս չներեցինք այդ առաջարկը եւ մենք ուղղակիորեն դեմ դուրս եկանք այդ բանաձևին եւ գիտեք որ բոլորս անկախ ամեն ինչից, այդ թվում նաեւ ես, բոլորս դեմ եղանք սրան։ Եվ երկու տարբերակ գոյություն ուներ, չէր ներվել կորուստը, պատերազմով կորուստը, հողային կորուստը, չէր ներվել խաղաղ ճանապարհով հողերը հանձնելու առաջարկը, մեր հայրենիքը առաջարկելու վերադարձնելու առաջարկը եւ կար մեկ տարբերակ այն տարբերակը որը որ պետք է լիներ այլևս հնարավոր չի եւ այլևս հնարավոր չի պատերազմին բոլորը պատրաստ էինք բնակիչները զինվորները եւ այլն պատրաստ չէին որևէ մեկը եւ դրա համար այդ հիմա որ մեծ խոսում են դավաճանություն դասալքություն եւ այլն երբ որ Իշխանությունը չի ուզում դավաճանություն լինի, ուրեմն թույլ չի տա այդ դավաճանությունը։ Երբ որ իշխանությունը չի ուզում դասալքություն լինի, ուրեմն թույլ չի տա այդ դասալքությունը։ Եթե իշխանությունը չի ուզում, որ իր զինվորը անիմաստ զոհվի, ուրեմն թույլ չի տա այդ անիմաստ զոհը։ Եվ կկազմակերպի մեկ հրամանատար, գիտակցելով մեկ ամիս ծառայած զինվորի կարողությունները, մի ամբողջ իր զորամասի փոքր 18 տարեկան տղաներին կարողացավ պաշտպանել մեկ հրամանատար, ով Արցախի հերոս կոչումը ստացավ։ Իսկ գլխավոր շտաբը չէր կարող դա կազմակերպել, իսկ պաշտպանության նախարարությունը, պաշտպանության բանակը չէր կարող դա կազմակերպել։ Սա նշանակում է, որ կոնկրետ պետք է գար հասներ այնպիսի կետի, որի թե տարածքները, այսինքն այն բանաձևը, որը որ կար, եւ թե միևնույն ժամանակ որևէ մեկը չասեր, թե ինչ կա, ինքը կարողանա հետագայում ասի, որ բոլորն են մեղավոր բացի իրենից։ Եվ արդյունքում փրկչի կերպարով, այն որ փրկել է 25-ից 35 հազար զինվորի կյանք,
Այս կերպարով ավարտվեց մեր պատերազմը, բայց պատերազմի ավարտից հետո այս ամենը չի ավարտվել։ Մենք տվեցինք 62 խցաբերդում գերիներ, նորից դիրքեր հանձնելով, դե ինչպես մենք այդ դիրքերի հարցը չլուծեինք, տարրական կազմակերպվածության բացակայության արդյունքում 62-ը հայտնվեցին գերության մեջ, պլյուս դրան ամենակարևոր դիրքերը նորից բարձրադիր դիրքերը հանձնելով։ Կորցրեցինք Հադրութը եւ մի շարք այլ բաներ եւ այսօր էլ կանգնել ենք Սյունիքի եւ Գեղարքունիքի վտանգի տակ։ Եթե չկա այս դիտավորությունը, ապա ինչու է կազմակերպված պատառ առ պատառ տրվում թշնամուն։ Ընդ որում այդ խաղաղ ժամանակահատվածում, երբ որ դեռ գործողություն չկա որևէ մեկի կողմից, այդ ընթացքում է սկսում է իշխանական մեծ քարոզչամեքենան գործել Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ բարեկամության մասով։ Եվ այստեղ արդեն հարց է առաջանում, ինչպես կարող եք դուք խոսել այն մարդկանց հետ բարեկամության մասին, ովքեր ձեր զինվորին գերեվարելուց հետո սպանել է, ովքեր ձեր ծննդատան վրա է ռմբակոծել եւ նմանատիպ լիքը բաներ, թե ովքեր քանի երեխա են գերեվարել ու սպանել ուղղակիորեն։ Եվ այս ամենի ֆոնին խոսել ինչ որ բաներից ես կարծում եմ, որ անիմաստ է, այո, սա շատ հստակ գնահատված երևույթ էր եւ եթե մենք վերլուծում ենք, գալիս հասնում ենք այն եզրահանգման, որ սա շատ դանդաղ եւ հստակ քայլերով պլանավորվել է։ Ում կողմից էս։ Բնականաբար երկրի առաջնորդի, ում կողմից պետք է լինի եւ առաջնորդի թիմի։ Հաստատ իմ կողմից չէր կարող լինել, ոչ թե որևէ քաղաքացու կողմից կարող էր դա լինել։ Դա չէր կարող ուրիշ ձև լինել։ Պետք է գտնել ճանապարհ, որպեսզի այս ծրագիրը վերջնականացներ, հարցը վերջնական փակվեր։ Հիմա խաղաղ մանիպուլատիվ ճանապարհով լիներ, լավ, չեղավ, ուրեմն ուրիշ ճանապարհ չի մնում։ Եթե պատերազմ, ուրեմն պիտի պատերազմենք, բայց պատերազմելու հետ մեկտեղ այնպես դուրս գանք, որ հետո չասեն, որ դավաճան է ստիպված դու ստորագրեցիր այդ թուղթը։ Եվ արդյունքում այդքան զոհեր տվեցինք, այդքան տարածքներ կորցրեցինք, թուղթը ստորագրեցինք, Հայաստանի Հանրապետությունը վտանգեցինք եւ դեռ չգիտակցեցինք, որ մենք շարունակում ենք վտանգել։ Եվ վերջին հարցը նախ այս իրավիճակում ինչ հանգուցալուծում ենք տեսնում, ինչպես կարող է խնդիրը լուծվել սահմաններին առաջացած։ Շատ բարդ է այս մասին ասելը, թե ինչպես կարելի է լուծել, որովհետև այստեղ ոչ այն է պատերազմով պետք է լուծես, ոչ էլ ակնկալելի է, որ պետք է խաղաղ ճանապարհով։ Ես կարծում եմ, որ միջազգային կառույցները պետք է այստեղ շատ գործեն։ Մեր իշխանությունը պետք է հստակ համառություն ցուցաբերի։ Բանակը պահեն մարտունակ վիճակում, որ այո, ցույց տան Ադրբեջանին, որ մենք չենք նահանջելու եւ հանկարծ որևէ զիջումների չգնան։ Որևէ։ Մի անգամ զիջեցիր, երկրորդը զիջում ես, արդեն ամբողջը զիջել է, արդեն շարունակությունն է դարձել։ Եվ եթե այս պահին իրենք համառություն եւ կոպիտ ուղիղ ասած, հա, ատամ ցույց չտան, մենք կկորցնենք ամբողջ Հայաստանը։